Այդ բանկը միանում է Միդրամի ուժը նախաձեռնությանը և դառնում ծրագրի ռազմավարական գործընկերը։ Միդրամի ուժը ծրագիրը մեկնարկեց երկու շաբաթ առաջ։ Ամեն ինչ սկսվում է Միդրամից կարգախոսով։ Իդրամը հայտարարեց կատարեք վճարում Իդրամ հավելվածով, կայքով կամ տերմինալով, իսկ ձեր վճարումից Իդրամն իր ֆինանսական միջոցներից Միդրամի ուժը ծրագրին կտրամադրի 1 դրամ։ Այսօր նախաձեռնությանը միացավ նաև ID բանկը։ Բանկի հաղորդակցման բաժնի ղեկավարը նշեց. Ծրագրին բանկը յուրահատուկ կարևորություն է տալիս, քանի որ այն կրթական է։ Ինչպես գիտեք, բանկը բազմիցս հայտարարել է, որ կրթությունը ստրատեգիական ուղղություն է մեր կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրերի մեջ։ ID բանկը միանալով ծրագրին իր հաճախորդներին եւս հնարավորություն է տալիս դառնալ Միդրամի ուժը ծրագրի բարի կամքի դեսպանը առանց Միդրամ ավելի ծախսելու։ Ընդհանրմենը վճարում կատարելով ID banking.am առցանց հարթակով եւ ID բանկի տերմինալներով։ Մենք անչափ ուրախ ենք, որ Իդրամի եւ ID բանկի համագործակցությունը չի սահմանափակվում միայն բիզնես ոլորտում եւ փաստորեն Միդրամի ուժը ծրագրի մասին հայտարարելուց շատ ժամանակ չանցած ID բանկը միացավ ծրագրին եւ սա նշանակում է, որ մենք նաեւ գաղափարական ընդհանրություններ ունենք եւ վստահ ենք, որ արդեն ծրագրի ավարտին միասին շատ մեծ աշխատանք արած կլինենք։ Միդրամի ուժը ծրագրում Միդրամի դերը սիմվոլիկ է եւ ցույց է տալիս, թե որքան մեծ կարող է լինել դրա ուժը, երբ բոլորը միավորվում են երկիրը եւ շրջակա միջավայրն ավելի բարեկարգ ու զարգացած դարձնելու համար։ Արդեն Միդրամների գումարը կազմում է մոտ 1.5 միլիոն դրամ եւ սա անընդհատ աճում է եւ այո, նաեւ դինամիկան գնալով մեծանում է։ Ծրագիրն ուղղված է Հայաստանում կենսական եւ ռազմավարական կարեւորություն ունեցող ոլորտների զարգացմանը։ Մինչեւ օգոստոսի 23-ը հավաքված Միդրամների շնորհիվ սահմանամերձ եւ բարձր լեռնային գյուղերի դպրոցականները հնարավորություն կունենան անխոչնդոտ շարունակել կրթական գործընթացը։ Մենք նույնպես հավատում ենք, որ ամեն ինչ սկսվում է Միդրամից։ Միդրամների գումարին օնլայն կարելի է հետևել նախագծի կայքում՝ Իդրամ հավելվածում եւ ID banking.am առցանց հարթակում։ Իսկ նախաձեռնության այս տարվա բոլոր շահառուները կհայտարարվեն շուտով։ Իդրամի եւ ID բանկի գործակցությունը լինելու է շարունակական։